Արգանդի միոման դա արգանդի մարմնի մկանային շերտից սկիզբ առնող վարորակ հորմոնակախյալ նորագոյացություն է։ Կլինիկական պատկերը, այսինքն գանգատները, որոնք կարող է նշել կինը, եթե առկա է միոմատոզ հանգույց, կախված են միոմատոզ հանգույցի կամ հանգույցների տեղակայումից և չափսերից։ Ախտորոշման ճշգրիտ եղանակը դա ներհեշտոցային ուլտրաձայնային հետազոտությունն է, որի շնորհիվ մենք կարողանում ենք տեսնել միոմատոզ հանգույցը և տալ գնահատական տեղակայման, չափերի և սնուցման վերաբերյալ։ Այս տվյալներից է կախված մեր բուժման տակտիկայի հետագա ընտրությունը։ Կարծում եմ, ձեզ հետաքրքիր կլինի, եթե սխեմատիկ ցույց տամ, թե ինչ տեղակայում կարող են ունենալ միոմատոզ հանգույցները։ Սկիզբ առնելով արգանդի մարմնի մկանային շերտից, աճը կարող է ուղղված լինել դեպի փոքր կոնքի խոռոչ։ Միոմատոզ հանգույցը կարող է տեղակայված լինել անմիջապես մկանային շերտի մեջ։ Եվ սուբմուկոզ միոմատոզ հանգույցները, երբ սկիզբ առնելով մկանային շերտից, միոմատոզ հանգույցի աճը ուղղված է լինում դեպի արգանդի խոռոչ։